Սիրելի մեր հայրենակիցներ, քույրեր, մեր եղբայրներ, մենք ձեր քաղաքական գործունեության մեջ բացարձակ չենք խառնվել եւ միտք էլ չունենք խառնվելու եւ որևէ մեկիդ հանրային ատյանում մենք ոչ անվանարկել ենք եւ ոչ էլ վիրավորել։ Ես ուզում եմ հասկանալ, ինչու են որոշ քաղաքական ուժերի ներկայացուցիչներ եւ նույնիսկ ղեկավարներ մեր 10 արքեպիսկոպոս եւ եպիսկոպոսներին վիրավորական խոսքեր հասցնում։ Մենք ձեզ չենք վիրավորել, ձեր գործունեության հետ կապված հանրային որևէ խոսք չենք ասել եւ ակնկալում ենք, որ դուք նույնպես պատշաճը պահեք։ Եթե մեզ հետ կապված հարց ունեք, մեր 10 եպիսկոպոսներին դուք շատ լավ եք ճանաչում։ Մենք պատրաստակամ ենք հանդիպելու ցանկացած ատյանում եւ ներկայացնելու մեկ անգամ եւս մեր մոտեցումները։ Մեր խնդիրը ոչ ձեզ հետ է, ոչ բնականաբար մեր եկեղեցու առաքելական, մեր խնդիրը այսօրվա գործող ամենայն հայոց կաթողիկոսի հետ է, որովհետեւ ինքը շեղվել է մեր ուղիղ ճանապարհից հայ առաքելական եկեղեցին առաջնորդելու եւ ինքը ստիպված պիտի լինի գնալու, այլ ճանապարհ չկա։ Հայ եկեղեցին հայ ժողովրդի, հայ հավատացյալի եկեղեցին է։ Ինքը օտարին չի կարող ծառայել։